Գերեք, մոտակա IKEA ենք եկել, աերոպորտին մոտիկ է, աերոպորտին մոտիկ։ Դրանք դրանք ինչ ենք անում։ Հետաքրքիր պրոցես է։ Ես առաջի անգամ եմ ես։ Հա։ Իմ բախտից է, որ առաջի անգամ։ IKEA-ի բանով, հիշում ես, այն բուրգերի նման, որ լցնում ենք Երեքսինին տնենք։ Վեց քանի հոգի ենք։ 6, 7։ Արմի, դու էլ Ուտելու եք։ տրանսպորտով ես։ Նե, նե, սենց դանք սոուս կուզես, можете։ Չէ, չէ։ Нет։ Добре։ Добре։ Մենակ ֆրի եմ։ Մենակ։ Հա։ Դա սա է սամոստատը ֆրի։ Որտեղ ինքը չինականում Արսեն իրան տեսել է։ Չինական տեսա, չէի իմանում, որ դուք իրար հետ կա։ Ինչ կուզես։ Պայեսի։ Արա, քո բազուկը որից քթար դու, անաստված։ Չէ, այդպես կարտոշկի հետ։ Այդպես կարտոշկի հետ։ Լավը չի։ Ուրիշ բան, սխմի։ Սխմի պայի։ Սխմի պայի։ Ունեմ տալու չեմ ուզում այդ գույնը։ Դե։ Գույնը դուրս չեկա, Վարդան արի, էսի եմ ուզում։ Հա։ Հասկանում ենք, որ եղունգ ունենք, մեզի բան չի։ Եղունգով է սխում, դրա համար չի անում։ Արա, ոնց որ գոսպիտալ լինի։ Ինչքան մարդ կա։ Ճաշակով, չգիտեմ ինչ ա։ Այդտեղ էլ նստեցինք, բզբզացինք, խորատայրեցինք, էթանք։ Էսի, չես, դնում եմ, ես մանդեի վրա եթում էսի։ Արա, եթում այն ներսը, հա։ Հետո ներսը Ինչո։ Խելոք, խելոք աշխատում են սա։ Ամեն մեկ իր գործը գիտի։ Լավ հաստվին գնաց։ Լավ ժողովուրդ է։ Այ կնանիքով էդ մեն ավտոյով եթան։ Ես ու Վարդանը տաղամարդավարի ոտով։ Ախպեր, քայլենք։ Երևի կիլոմետրի կեսը չկա։ Ստաժի վրա ենք աշխատում մենք։ Վարդան, էնա, նա եկան, նոր եկան։ Ինչքան ենք եկել մենք, ընդից դե ինչքան է։ Երևի կիլոմետր։ Կիլոմետրի չափ։ Պլյուս մինուս։ Մենք հասանք, նոր իրանք ավտոյով հասան։ Որ ասում էի, ոտով արեք։ Եթանք են աղջնակին ասենք շատ ապրես, շնորհակալ ենք, որ պահեցիր մեր վեշերը։ Եթե չի ծախե մեր վեշերը։ Իրանք ուրիշ տեղ գնացին, հենա։ Հա, չէ, հենա։ Հա, գնացին, շատ գնացին։ Է, ուր են գնացին, նայ։ Ես դրա համար։ Նայ, նայ, ամբողջ ընտանիքով կորել են, նայ։ Նայ ուր են գնացել։ Լսի, հոպարը մեջն է, հայտնի կորողը։ Ինքը չի։ Նայ, էլի կորում է, նայ։ Ընդեղ, ընդեղ, հենա, ընդեղ։ Ձեր խիճը չկդվի, 4 օր աստե են, հա։ Այ 4 օր է։ Հոպարը 4 օր աստե ենք, 16 անգամ ձեր Մի օր էլ ես եմ, մի օր էլ ես եմ ավելացնում։ Նայ, գնացին կորելու էլի։ Ախպեր, էս է։ Հələ բան ենք էլ, թող մանք էլ։ Տաղաստին ծանոթանա։ Դե ինչպես գիտեք, էս մեր բալկոնն էր, էս էլ մեր պատուհանները։ Եվ մեր վեշերը, էս աղջնակը պահեց, մենք գնացինք թեթև-թեթև բան եկանք։ Добрый, мы уже вернулись. Весь город прогуляли. Да, да, девушка. Մանա գալի տարածքով։ Եկաք։ Եկանք։ Ձեր պրագուլկին լավ անցավ։ Ապեր, բա տարածքիների ծանոթանում, ապեր, շենք ես ուզում ես էստեղ։ Չէ, ախպեր, դու էս անով ասես գնա, հա, որ իրանք հասնեն տեղ, նոր Ջոգի, չէ, ապեր, ջոգի։ Գլխի շինը այսօր նստեց, հետո վերջում սա գցեց վրովս։ Հա։ Всё, այդ մեր քույրիկը տվեց։ Սխալ է, հա։ Ջոգի։ Հիմա Լուս մի ցակ ուրցի օդ չի գալի։ Ես էի ուզում ասել։ Ահա։ Ուրցի օդ է գալի։ Հա, հա։ Այս է, ոնց Նոր առա։ Այս է, ոնց Չէ։ Չէ, ուրցի օդ է գալի, նս կոնկրետնի ուրցի օդ է գալի։ Տեխնիկե սիմը, որ սենց եկան անձրև որ նոր եկա։ Դուք էլ փրկվեցիք ավտոյից հանեցի ձեզի։ Հեսա 7 ժամ կվրցնի տարածքով մենք։ Այո։ Բնավ հիշեք գալու։ Այո։ Հա, այն աերոպորտը, էս էլ մեր ապրելու տեղը։ Երևի որ դրանով եք 2 մետրով Այստեղ շատ է։ գործեր տանում։ Հա, ով շատ շատ է։ Հա, շատ է գալիս։ Ինչ որ ուչենյա է, ինչ է։ Հա։ Էսի, ուրց։ Հեսա, վայ, հեսա։ Հա։ Ռազմական Ոյ, լսի, ինչ թարմ է։ Հա, հա, ուրց է։ Ռիգանի է, ուրց է։ Չէ, բայց ուրց է։ Սրա Հունաստանի չիպսեր կա։ Հիմա տեսար, մենք ավելի շուտ հասանք, քան Արտուր իր ավտոյով։ Ո՞վ է սա, լսի, լավ մոտիկ է։ Հեսա մեզ հետաքրքիր է։ Արտուրին ասեմ, դե որ բերեցին արդեն վիզերստից, բեր մենք էլ այդան կնդե մնանք, որ ավելի մոտիկ լինի։ Բա Թերավ Ryanair։ Հիմա Ավստրիայի Ryanair։ Հայաստան ասել մեր Էս կես ժամ է սպասում ենք, ուր եք։ Բարև ձեզ, ապե, հայ եք։ Ապե։ Չի որ շատ ու շատ։ Կայք է, չէ՞։ Նույն տեղն ենք կայնը, չէ՞, որտից որ մեզ հավաքեցիք տղա։ Այո, հենց դե։ Եկեք գնանք ներս։ Այս մարդկանց հաջող առաջ դուրս գանք, էլ թող իրանք ետ գան։ Թող իրանք ետ գան։ Ինչի՞ ուզում եք մեզի։ Չէ, չէ, Հա։ չէ, որտեվ չեքը զարկել է։ Այ չէ։ 15 րոպե վայ նստե։ Հա։ Արդեն 5 րոպե։ Բան չկա տեղ նայ։ Հա, ինչ անենք։ Հələ հանել եք։ Բա ես գիտեմ, բանը նոր պիտի անեք։ Շատ լավ է։ Մի հատ դուրս դու աջովանակ ետ հանք։ Ամեն զայրացի կդնենք, մենք էլ դուք Արտուր ջան, ոնց է։ Ապրես, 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 ցավոտ բանեմ։ Բարի ճանապարհ, բարի թռի։ Համար, Արմին ջան։ Ամենալավը, ամենա Մի հատ ջիգարով կպաչեք։ անպայման, Մեր անպայման։ կողմից ասեք լավ լինի։ Ու այդ երեխու դոկումենտներ սարքի, որ հետո տանեք։ Կլի, կլի, կգա, օրս Բոլոր մեկ մենակ Կհավաքվենք, կհավաքվենք մի օր իրար, հաջող լույս, Մեզ էլ հաջող ցավոտ բանեմ։ պակաս կներեք։ Ապրես, որ մեզ կտա։ Կբարևեք Է որ բոլորին։ Այսինքն, բարևներս բոլորին։ Հրաշք ջան, Հրաշք ջան, Հրաչ, մեր բալեքին ամենալավը։ Ես տեսա, որ դու սենց ցկցկում էիր, ապեր։ Բախտավորություն երեխեքին։ Հաջող երեխեք ջան, հաջող։ Ահա։ Հաջող, հաջող Արտուր ջան, հաջող։ Լուս ջան, հաջող։ Մենք αεροπորտում ենք, հետա մտնենք ներս։ Я и миссия։ Որ երկիր ենք։ Ամեն ինչ ասված է։ Գնացինք։ Գնացինք։ Գնացինք ներս։ Ամեն ինչ շատ լավ է։ Շատ լավ մարդկանց հանդիպեցինք, ծանոթացանք, շփվեցինք։ Այնտեղ է, Վարդան, իրիկունները տենց։ Մենակ մենակ ես դու, Վարդան։ Հեսա տաբլո իրեն նայենք ուր ենք եթում։ Հետո կզրուցենք ժողովուրդ։ Ստեղից գնում ենք թռիչքի։ Ժամը 6-ից 15 է պակաս։ Բա ժողովուրդ ջան, հետաքրքիր ճամփորդություններ ուղիղ թռիչքի փոխարեն ագին բան տեսանք։ Շատ լավ մարդկանց հետ ծանոթացանք։ Ու ոնց որ 100 տարվա հարազատներն ենք արդեն։ Всё, ռաստամոշկա ելանք, գնացինք Վարդան ջան։ Արմանին չտեսանք։ Դե Վիեննայով թռնենք, որ Արմանին տենանք։ Уютный, компакт аэропորտ է թեթևի մեջ։ Ստեղ ենք նստում։ Հե, այնտեղ անենք փակ, հա։ Եթանք ընդ նստենք։ Պետք է զարադաշնենք, թե չէ նստելու տեղը այդքան էլ էական չի։ Եթե կաֆե կա, Վարդան, գոնե կաֆեում նստենք։ Բայց զարադաշնիկի մոտիկ էլի։ Հիմիկվա մարդը զարադաշնիկով ապրում։ Իսկ մեր power bag-ը վերցեցին Հայաստանը, այսինքն վերցեցին չէ, չթողեցին անցկացնենք։ Ագին օգնում է։ Եթե չճարենք հոսանք, ստե ավելի ազատ է։ Բայց կարող է և ճարենք, էլի Վարդան։ Ոնց կլինի չլինի։ Երեխեքի համար։ Չէ, այն անգամ ես էլի մի տեղ, հե, Լառնակա էր, որտեղ տեսել եմ երեխեքի համար սենց զոնակը։ Դա ամբողջ αերոպորտում զարյադկա դնելու տեղ չկա։ Միակ տեղը այս սեղանի վրա է, ու վсё, էլ չկա, բացարձակ ոչ մի տեղ։ Այս կաֆեում հիմա նստենք, զարյադկա դնենք մի քիչ։ Չէ, ութ անց քսան, թռնենք 6:05-ը։ Ստե, հա։ Ստե հետաքն է, հետևը։ Նա դե այս կողմը։ Բայց զարյադշնիկը տեղ համեստ լավ։ Որ պետք է լինի, ելնենք, եթանք թռնենք, ոնց ենք հավաքելու էս ԱՏՍ-ը։ Լսես նայ։ Ստեղով չենք բավարարվել։ Կոմպյուտերները ընդեից է միացած։ Մենք մեր հետ բան ենք, պաստանցիա ենք մատաղ։ Ես համա հետ մի հատ ֆրանսով բաներ գիտեի, ինչ եմ ասում, որ հոսանք Այ որ գեներատոր է, հոսանք արտադրում։ Մենք մեր յուրտը հավաքենք։ Յուրտը քանդվավ։ ԱՏՍ-ը հանենք։ Օպերատիվ կերպով հավաքեցինք։ Ստեղից Ryanair, ընդեղից Wizz Air։ Լուսը թրթռում է, լավ չի։ Այս էժան ավիակամպանիաները շուտ են ստուգում, մտցնում են ներսը, ընդեր սպասում ես, որովհետև շատերի ձեռի վեշերը որ մի քիչ մեծանում, սկսում է այդ փող մուծել, չեմուչում պրոցեսը, որ չուշանան, շուտ են մտցնում ներս, էլի։ Աթենքը մի հատ ռես չի։ Հա, էս է, Wizz Air։ Եթանք մի քիչ հետո նստենք։ Задержка անենք, որտեղ եթե ենք դե ոտով կանենք, արա։ Марина, мы же теперь Ай, то, Դատարկվեց, նայ, αերոպորտը։ Շուխուրչիները մենք հույներով, հայերով ենք։ Դու մի գնացի ներս։ Հա։ Բայց դեք սպասեն, է, ագին։ Ոտներս կախցենք, երկար չսպասենք ընդեղ կայնած։ Ստե ազատ է։ Լուսոն եւ այն մարդիկ, ովքեր որ ասում են դու վեշ ունես, ես չունեմ։ Դեր ավելի Այո, ճիշտ է։ Ոնց կարող պատայտես բանալ։ Իմ վեշերն ավելի շատ է։ Դու ինձ նայ, ֆրա։ Դե դու կանայք քո կնիկ ոնց է թեթև եթում։ Красный. Удачи. Напишите там. Աշխատող աղջիկը կարդաց անունս Գամլետ, ուրախացավ։ Դեֆիցիտ անունը։ Ասում է ինձ չնկարես, ինչ ուզում ես նկարի։ Ասում եմ դա հա աշխատողներին պրոբլեմա չեն նկարում ոչ մի։ Բայց անենց էլ չի էլի որ մեծ խնդիր է այսօրվա դարում։ Էսի մեր սամոլյոտը։ Լավ էլ մեծ ինքնաթիռ է։ Չգիտեմ, չեմ կարող հասկանալ։ Աղջիկ։ Չէ, տղա է։ Mr. Everest. Ստե, ապահով է։ Սամոլյոտի տակ չընկնի։ Քավոր Գուգոս խաղալիք ա ինձ նվիրաբերել։ Զբաղմունքս խաղալիքը խաղում ենք, ժամանակն անցնում է։ Օրա, ես էլ չգիտեմ, որ մեր տեղը որն է։ Լրիվ դեմն էինք նստել, չափանցել էինք։ Եկանք մի քիչ։ Հեսա որ վրա կթռնենք։ Բարի թռիչք, բարի վայրէջք, ապրեն օդաչուները, որ այսքան մարդուն հանում են օդ, անփորձանք իջեցնում են։ Իսկ մենք ասենք ցտեսություն Բրատիսլավա, շուտով նորից կգանք Բրատիսլավա, որ թռնենք Գերմանիա։ Ի դեպ, նախ նայեմ, երբ ենք թռնում, որ ժամին ենք թռնում ու ինչքան ենք սպասում, մոռացել եմ։ Չէ, դու նայես, ես պետք է դեղորդներին ասեմ, որ անչափ շնորհակալ ենք կոմենտների համար։ Այո։ Եվ կներեք, որ չես կարողանում պատասխանենք զբաղվածության պատճառով։ Dear passengers, the captain has just turned off the fasten seatbelt sign. As turbulence can happen anytime, we recommend keeping your seatbelt visibly fastened. Դե բարի գալուստ Գրեցիա։ Հիմա մեր երեխեն անհամբեր սպասում է մեկը։ Մեր ավտոն պարկինգում կայնացա։ Սա կիջնենք, զանգենք, կգա կտանի։ Ահագին երկար ճամփա է, չէ՞։ Ահագին երկար է այդ ճամփեն։ Եվրոպայից Եվրոպա պասպորտ կոնտրոլ չկա։ Իջնում ես ու գալիս ես, դուրս ես գալի։ Այդ թռնելուց սենց է գալի իջնում ու թռնելու։ Այս բաժինը, C բաժինը։ Всё, ստերից արդեն դուրս ես գալիս դուրս։ Welcome to Athens։ Ծխելու տեղերը։ Չէ, ստեղ է բագաժը վերցին, հետո դուրս գամ։ Այսինքն մենք չունենք բագաժ, ով ունի, թող ինքը վերցի դուրս գա։ Այդ բագաժները վերցնում են ոստերից, արդեն դեպի ազատություն։ Մենք դիմավորող չունենք, մենք դիմավորողը միակ շոֆերն է, պարկինգ տարողը։ Չունի։ Հիմա այստեղ աջի վրա գալիս են այդ պարկինգների ավտոները, որոնք որ մեզ մեր ավտոների մոտից բերում են աերոպորտ ու ստեղից տանում են ավտոների մոտ։ Այս մեկը, մի րոպե։ Այս չի, այս չի։ Europe պարկինգը ուր է։ Ես էլ զանգեցի, ասաց 5 րոպեից գալիս է։ Բայց մենք արդեն 5 րոպեից ավել է ճամփին ենք։ Հələ զանգեմ։ Ոնց մարդ է։ Γεια σας. Τόσο είμαστε, όσο βλέπεις. 5. Αυτά που βλέπεις. Είναι 2, γι' αυτό ρωτάω. Πίσω και στη Ευχαριστώ. μέση, καθίστε. Θα περάσετε πίσω. Α, οκ. Всё, εντάξει φίλος, κλείσε. Հիմա եթանք ավտոն վերցնենք, եթանք տուն։ Նիկը չի զանգել, զանգենք Նիկի։ Չեք խնդրում, անտերը դուրս եկել, ընկել ենք չուչեկը։ Ժողովուրդ, ուրիշ ավտո ենք նստել։ Հələ նստենք ժանդամ։ Հերն անիծինք այդ խեղճ մարդու։ Ասում է, ես եկել եմ երկու հոգի տանեմ, արա դա քշի գնա, ասում ենք երկու հոգի, ասում ենք։ Դուրը փակի քշի, Դուրը փակի, փակում է, զորով մարդուն բան, վախից փակեց քշեց։ Այս Լսեցի, որ ասում էր։ Այս պարկինգը, այս ի պարկինգը, հա, նույն կարտան տենաս։ Նույն կանաչ պարկինգն է։ Ես հիշում եմ, որ 4 է միշտ։ Ես Այդ մարդին, որ ասում ես, ինչի վերցեցիր, որ ասում ես, հա դու ինչի Ես էլ եկանք հասանք ստե, ասում եմ, Մի խոսք, քշի գնա։ Եկանք հասանք ստե, ասում եմ, հա, բայց խի վերցեցիր, ասի, դու եկել ես երկու հոգու, մեզ ինչի։ Նույն Հա, բայց 4 կա վրեն։ Դե հա, դե ով է, մութը տեղ ավտո իրեն չէ։ Իրանց ավտոների Արա, վրա այն 4 այնքան է։ պաստիկա գրած չեմ տենում ես, ինչ ունեմ, ես մարդը գարա։ Գնացել, նայ, գնացել։ Ասի, արի, հետո տանք աերոպորտ։ Գնացել։ Սրանց հետո քեզնից Երկու եղող։ Μπαίνω, λέω, γιατί πήρες 5, λέω, αφού ήμασταν, είσαι. Εξετιασμός θα πεστήριξαμε για να κάτσετε. Ναι, αλλιώς θα μείνατε εκεί. Βιάζω, πρέπει να φύγω. Δεν μου λες, του λέω, αφού ήρθες για 2, γιατί πήρες 7. Παιδιά μου, καληνύχτα. Καλό βράδυ. Γεια σας, πού μένετε, πού μένετε? Αθήνα, πού μένετε, παιδιά μου? Κυψέλη. Α, καλά είστε. Δίπλα είμαστε. Έχετε δρόμο εσείς, γεια. Մոտիկ էինք ապրում։ Ես մի կիլոմետր տարբերություն է մեր մոտ, հենց իրանց տունը։ Իմ ծիծաղը գալիս էր, այդ որ տենց ասա, Պրոխորա, նա մի բան կանի։ Կլիսը տելեֆոնը կի Պրոխորը։ Ու բանն է, դա որ Կարիք մի հատ լրջանա, որ ծոցամ։ Ναι. Εντάξει, γεια. Ով դեն ուղարկի, դե մեզ կանտանեն։ Լսի։ Եղա մայմունի է տեղի, թողել։ Լսի, այս շոֆերը զանգում է իրանց օֆիսը, որ ասի, բանա։ Իրոք 5 հոգի էլ պիտի բերեմ, այս ովն ասում է, անջատի ռախսը քշետ, հա։ Օգնած բնես աչկա կայներս ժամերը խոսում ես։ Արդեն հասել ենք այդ մի, ուշ դուռը, ելել ենք արդեն, ձև չկա իջնելու, տարբերակ չկա։ Մենք էլ ասում ենք, մենք տենց ավտո չունենք, տենց։ Ես էլ ասում եմ, բրեք գնացա փուլի հետ։ Որ ասի, «Ռեկլիս է պարաֆիգում է»։ Թադից տոնա դիտագինի։ Հետո Օտավ 11-ի թադից դիտագինի։ Ոշում տենց էլի։ Կինո երես։ Մի օրը տենց ուրիշ Կինո նկարում է։ Յո, Գնելու բաղնիկ տամշուն ընկնելու է։ Հա, զանգեմ Նիկիս ասեմ կուշանանք Նիկ ջան։ Նիկին ասի հասել ենք, բալես Մենք գալիս ուրիշ ենք։ տեղ ենք գնացել։ Նայեք, նորից էլի ուզում եմ ուրիշ ավտո։ Դու իզեն տուալետ Ես էլ ասում եմ դու արեք մեջ։ Ավտո տեսա մտա մեջ։ Այս էլ տանել դա բայան։ Ավտոս մնալի է պարկինգը, ես գիտեմ։ Այս ինչ է կատարվում, աղբեր։ Ես էլ ցենամ, նայ։ Բարակալը ֆիգ է։ Արա մի թող ծղավարա կայն է կարա որ չփող չտակ։ Էդի Էդի ինքը է։ չի։ Ինքը չի։ Էդի ասում եմ։ Ինքը չի։ Արա նույնն է, իրանց տա։ Όχι, φίλε. Պենդի տեղը։ Δύο αποτυχημένες προσπάθειες. Այդպես քանի հատ է կանգնած, երրորդն է։ Ես կմեռնեմ։ Ոշոպայ խիրոտրել։ Առանց տես գործի։ Չեմ տալու կտենա։ Էս մի վեշե չես վերցնում հիմա։ Երրորդը որ էսի էր, չվերցրեց մեկը։ Ալա եկավ էսա։ Որ տա, թե Լավ, իրեմ, թողեք հասցնեք մեր։ Արի ես դեմը նստեմ։ Բայց վեշից վերց։ Ուրա, կայնի, ալա վեշը։ Դու բացի։ Արա նստանք գնացինք վերջ։ Դա մեր ավտո վերցենք։ Եկանք հասանք վերջը։ Պրոստիլը։ Դա գիտի ավտոպել։ Εκεί πέρα είναι. Αυτός είναι. Դասավորի մի հատ վե։ Ով ոնց դրանց անել է շշին։ Դե ոնց որ ասում են, հասանք տեղ, դուք իջեք, մենք եթանք։ Հեսա շանը բռնի, թե չէ հաչաշ Ակուրատ կարմիրի տակ։ Շանը բռնեք, չհաչա։ Հեսա մեր ավտոները ստե։ Վե կարմիրի տակ կայնանք, դուք իջեք։ Աղու ջան, ապրեք, ապրեք։ Դե կտեսնենք, հաջողություն։ Հետևը բան կա, չէ՞, վեշ կա։ Հա, բացի։ Հա, վեշերը։ Значит, նայեք ուրիշի վեշ չի իջնենք։ Ցելոֆանը վերցրեց։ Հա, ցելոֆան կար վերցրեց։ Չեմ կարող ասել։ Նայ, պրաշայ, սիգնալ չտամ, քնած կլեն։ Լավ, բան կլեն, առավոտ կտանք։ До встречи։ Եկանք հասանք։ Ժողովուրդ ջան։ Է, որ ասում են, Մի կերպ։ շնորհակալ ենք Աստծուց, որ եկանք հասանք, դες վերջի հետաքրքիր խնդալու թեման ավելի լավն էր։ Էլի գոհ։ Էլի գոհ ենք։ Բա, էլ նման տես բաներ։ Եթանք Նիկին տենա, Նիկը եթե Մեր հետ ա։ Միկը քունը տարած չլինի, պետք է ներքևն լիներ։ Ինքը մեզ հետևում է։ Հա։ Ժամը 1:15 է։ Тишина. Բարի վերադարձ տուն։ Պապայ տղեն։ Նիկս։ Նիկ։ Նիկս, ոնց ես իմ տղա։ Մամայի տղա։ Քնել էիր, Նիկ ջան։ Կինո էի նայում ու տեսամ հեռախոսով որ հասել էր։ Հա։ Ասեցի երեխեն մեզ հետևում է։ Ինչ կա, Նիկ ջան։ Լավ ես։ Շատ լավ։ Հեսա պիցցա եմ ուզում Վարդանի։ Ինչ ես կերել։ Պիցցա կա։ Վարդանի։ Բա մեզի սուպ բան չես եփել։ Ճաշ չես եփել, Նիկ։ Նիկ, դե ապերին բանը պատիվ ես տալու։ Ահա, աբա։ Իրա փողը պատիվ եմ տալու։ Հա։ Իրա փողը։ Նիկս, ամեն ինչ լավ է, իմ տղա։ Տունը նորմալ է։ Տունը մաքուր, մաքուր է։ Տունը մաքուր է։ Հա, այսօր մաքուր։ Ինչ գնացել ենք, այսօր մաքրել ես որ գանք, մաքուր տեղ է։ Ոնց Նիկ, ոնց է բոլոր։ Նիկս։ Քեզ բարևում են, հեչ, բարևում են Նիկի։ Նիկին ասում են թողում եք մենակը։ Մենք թողում ենք, բա, մենակ ենք թողում։ Դե ոչինչ։ Կդզվի։ Ամեն ինչ իր ժամանակին։ Կարոտ էլի, Նիկ ջան։ Ո՞րս է, թե մենք ենք կոլոտ անում։ Դուք եք շատ։ Լավ, ժողովուրդ ջան, ասենք շնորհակալություն, որ մեր հետ էիք, ասենք շնորհակալություն, որ խոսքերի, բարեմաղթանքների, ամեն ինչի համար։ Մի քիչ հանգստանանք, հետո նորից կապի մեջ։ Adios։ Ալո, ժողովուրդ ջան, բարև բոլորին։ Նայեք ինչ։ Էլի ցեխ ու անձրև ա եկել։ Մեր մոտ հավեսին եղանակ ա, արև անուշ։ Վարդանը հեծանիվով իջել ա գործի տեղ, ես ու Նիկոն էլ էս ավտոյով կիջնենք։ Չայ խմենք, զավթիկ անենք, նոր իջնենք։ Եթանք գործի ալուս։ Ինչ անենք, սկսենք աշխատել է։ Եթանք գործի տեղը մի քիչ իրար հետ զբաղվենք։ Նիկս, Պարլուս։ Գնացինք գործի իրար հետ։ Վարդանը հեսա կհասնի հեծանիվով։ Եթանք գնանք, որ ռեքներս չենք, ավտոն կայնացավ սադի մեջ է։ Չունենք մենք։ Մեռա։ Որտեղ ենք, հայ, հենա։ Գիշերը Վարդանն ու Նիկոն ֆուտբոլից են եկել, կայնել էստեղ։ Վրեն չկա թուղթ մուղթ։ Լավ ենք պրծել։ Մեկ էլ դե մեզ անակնկալ շտրաֆ ալը վրեն, դա բռնին ինչը։ Գնացինք գործի, բոլորին լավ աշխատանքային օր։ Գործի։ Հեսա գործի են Նիկ ջան։ Խիտը ճամփեք։ Այ հասանք Նիկ ջան։ Ասել ես, Վարդան։ Գալուս։ 22 րոպե ասար։ Անջան, ինչ կա, Նարի։ Լավ ես, իմ տղա։ Երեկ ագին կտրեցի, լսինց իստե, երեխեք հեսա մշակեն, հավաքեն իրար վրա։ Վարդան, Շուշեկն ասեց վաղը տան։ Հինգշաբթի ասեց, չէ՞ ոնց էր։ Հո նոր գնաց։ Բե հիմա կպնենք գործից, դե էլ ագին բան կա կտրելու։ Կտրենք, որ միանգամից սա հավաքենք իրար։ Պապա դուր անար։ Նա մենք 5 րոպե առաջ եւ չի վերադարձել։ Եվ չի վերադարձել։ Վարդան, բա որ ես առանց ակնոց եմ եկել։ Տեսա։ Ես եմ առանց ակնոց հետ եկալ։ Այդպես է։ Նիկ կարող է դրանք էլի պետք մեզի։ Դե գրի Վարդան ջան, գրի թող բերեմ, այդտեղ։ Կարող է հիմա բանը, եկսա բան եմ գրի ես։ Запчасть գրել եմ, որ եկել գրեմ։ Դե լավ, լավ, ժողովուրդ ջան, մենք աշխատենք։ Մեկը մեջ կմիանանք։ 10-ից 15-ա պակաս։ Աշխատանքները շարունակվում են։ 11-ից 10-ը պակաս։ Պեչենու ժամն է։ Գալուս։ Աշխատանքները բուռն շարունակվում են։ Ես հարևանները պիտի դուռ փոխեին ոնց որ։ Ինչ անեն։ Թե դուռ էին ուզում փոխեին։ Բայց հետ տարան այդ դուռը։ Արա, այս ինչ աշխատել ենք աշխատում։ Մեկի ձենը չի գալիս, սա զբաղված է։ 1-ից 25 հատ պակաս, 20 հատ պակաս։ Մանգալը այդքան լավ բան է, դե աշխատեք է։ Բա։ Դե աշխատեք, դե աշխատեք, որ լինի մանգալ։ Ասաց, ես կարող եմ աշխատել։ Ոնց է շատ։ Ոչ։ Աստված ամեն մեկն իր գործին է։ Ես ինչ կտրելու է, սաղ կտրեցի պրծավ, ահա։ Ստեղից ես։ Ստեղից ես կտրում եմ։ Ստեղից երեխեք հավաքում են, դե ո՞ն հավաքում վրեն։ Ես սա պիտի դամ հեռախոս վերցնել, Արզան ջան։ Ես հեռախոս ունեմ վերցնելու։ Իմ հեռախոսը կամ Նիկոյից, Նիկոյից հեռախոս չի աշխատում։ Մեր բանը, մեր ռեինկարնացիա է։ Ես հեռախոսն առնում եմ, Նիկոն տալիս եմ Նիկոյին, Նիկոն իրան տալիս է ուրիշին։ Այս վերջում մի աշիկի մեջ հավաքում են մնացած հեռախոսները, որը չի աշխատում։ Հա։ Էդի վագինն է։ Տենց էլի, ոչ։ Այսպես էլ օրը անցնում է։ Այսօր Տիկին Անյայի ծնունդն է, Անյա ջան, ծնունդդ շնորհավոր լինի։ Արտուր նայ։ Անյան մեր Ժորժ աղբոր ու Ժորժը, Ժորժ աղբոր տիկինը, մեր քուրը։ Բանը, Արտուրը Բրատիսլավայից է, սենց էր ցույց տալիս, ասում է, կոֆետ։ Մենք մի կոֆետ խմում ենք մինչև ունեցալը։ Վարդանը իրան լցնում է այս համարի մեջ, որտեղ սառն է մնում տեղի։ Սառույցը շուտ չի հանում։ В общем, աշխատենք, շարունակենք։ Հա, Վարդան։ Դու հեծանիվով կգաս։ Ինչը։ Հեծանիվով։ Նիկ ջան, եկել է, Նիկոյին հետս եկալ եմ։ Ժամ 1-ից քանես է պակաս։ Ես ակնոցներով գնացի, Վարդան, դու դրանցով գիտես։ Ակնոցներս մոռացել եմ տունը։ Այդ համ հեռախոսս վերցնեմ։ Էլ չեմ գա։ Գործի տեղ եք, այդ համ տուն միանգամից։ Մեր պարագայում, եթե ինչ-որ գործ ունես, կարող ես մի ժամ շուտ եթաս գործից։ Հաջորդ օրը կամ չգիտեմ երբ, մի ժամ ավել, մի ժամ ավել աշխատես, տեղը հանես։ Փագա Նիկ, բացա։ Քել Նիկ ջան։ Ենք իդակ։ Ապեր հեծանիվով կգա սպորտսմեն։ Ավտոյի մեջ 26 է, նայենք հեռախոսը ինչքան է։ Չի բացում։ Չի գտնի, չի գտնի։ Դե գա 20 աստիճան է։ Καλόν παιδί, χωρίς... Մի հայերեն ասում, մարդիկ հասկանում են։ Այդ հայ ինչ է, Աստանովկի տատիկների հետ զրույց էր բռնել, մինչև ես հեռախոսը վերցրել, հա։ Այ միջալոց վարում բաշենք Նիկ ջան։ Հա, շատ լավն է։ Ահա, սպիտակ չէ։ Չգիտեմ ինչ գույնի է, Նիկ ջան, որ ճիշտ ասեմ։ Ժողովուրդ, ես այդ տարիքից դուրս եմ եկել, որ իմանամ հեռախոսն ինչ գույնի է, չի տակցում։ Մեկ ասես դնես բանը դնում ենք վրեն, փակում այդ չեխոլ մեխոլը։ Հա։ Հեռախոսը այլի նորմալ աշխատի։ Լավ բաներ անի, լավ զանգեր ստանանք, վատ բաներ չստանանք, ոչ մեկս երբեք։ Ու տես Նիկոն տատիների հետ զրույցի է բռնվում։ Ինչ էին ասում։ Αντιπερισπασμό. Αντιπερισπασμό, որ չտնան, որ սխալ ենք այնը։ Որտեղ մենք սխալ տեղ ենք այնը։ Որտեղ պիտի մտնեի 5 րոպեում դուրս գայի։ Ու տենց տատիները ժամ են ասել, չէ՞, ավտոբուսի ոնց է։ Ահա, ասի մի 8 րոպեից գալիս է ավտոբուսը։ Էստի ոնց եմ երցում ես տեղի Ժորժ ջան, այս տղերքի հետ արդեն մի 20 տարի աշխատում ենք։ Ինչ պետք ա ալում տան համար, չգիտեմ, ինչ պետք ա ալում։ Ամիս, ամիս, փակում ես, պզում ես այդ։ Եկանք։ Մենք եկանք, Վարդան չի եկել, չէ՞ լը։ Չէ, լը շուտ է։ Այ։ Յա, շնորհավոր։ Ապա ես։ Նիկ։ Ես գիտի եմ։ Նիկ, բոլորի կողմից սիրված են պահը, որ բացում են, բացի դու պապային։ Շնորհավոր։ Ապրես, ապրես։ Ուրախությունով, լավ զանգեր։ Հոպ։ Ապրես։ Մի հատ էլ։ Հոպ։ Ահա, սիրե, սերի գույնն է։ Silver։ Փոքի դուր։ Նիկ ջան։ Սարմա։ Բայց բանա, շատ է սիրում են, չէ՞, գործը այդպես բաց։ Կանի։ Կանի։ Ահա։ Ոնց որ եկավ։ Հա։ Ով ինչ առնում է, թող ուրախություն լինի։ Շատ լավն է։ Կարևոր բան է այսօրվա կյանքում։ Չեմ։ Պարտադիր պայման է։ Ես իմ ամբողջ գործ ու ամեն ինչ հեռախոսի հետ եմ կապում։ Hello։ Դե լավ։ Ինչ կա ուտելու մա։ Յա, մի ջան քո բան է ես ասում։ Խազա։ Խազա ի՞նչ։ Համա, համա։ Ինչ ես պեղել։ Որտե՞ղ ես պեղել։ Պեղել եմ։ Նիկ։ Հա, տեսո։ Ելենք տսի կոմից ես բաներ, պապաներ մի հատ մաքրում։ Հա, մաքրել։ Ես մաքրել եմ, որ երևանք, ինչ չեմ կարում։ Մամա կնի դուս կնի։ Թող ես հանգնեմ։ Բայց չմեռնեմ։ Հանգնելու հնարավորություն էլ չկա։ Չենք ընկնի։ Երեխին մի կտոր ալցիկ տվի աշխատցնում եք։ Ջանա։ Հա? Չէ։ Նիկ ջան, այստեղ արենք որտեղ որ ցույց տամ, այս անկյունները լավ մաքրի։ Այ տենց։ Այս տակերը տես, այսենց, այսենց, որտեղ որ ցույց եմ տալիս։ Ներսից էլ պետք է։ Ներսից էլ կա, ներսից էլ ես մաքրեմ։ Սենց էս, սենց էս իզո, այ տենց։ Եկար Վարդան։ Քանի կիլոմետր ես քշել։ 7։ Վարդան, հաց չուտես։ Վարդան, հա։ Հաց չուտես։ Այն Նիկոյի օրը կընկնես։ Сейчас, сейчас, сейчас։ Ով հաց ա ուտում հանրետուս շուշա լվալու։ Մաքրի։ Ես շուշա մեկ է բայց։ Մաքրի, մնացել է այս մի հատը, նա։ Ապես Վարդան ջան, մոտիկ մնա։ Լցնում ա մի տեղից, լցնում ա մյուսի մեջ։ Շոկ ա, չէ՞։ Մի անգամից 21 աստիճան, այ։ Շոքերը մի անգամից է, է։ Նիկը որպես այտիշնիկ, էս այդ հեռախոսը կսարքի։ Ժողովուրդ, էսի բան ա։ Ես ոչ թե հեռախոս շատ լավ եմ պահում, համարյա թազա հեռախոս ա։ Ոչ մի բան չի եղել։ Даже ոչ մի բան։ Ոնց որ նոր խանութից առած։ Ուղղակի ես որ շատ-շատ եմ օգտագործում։ Զարյադքին շուտ նստելու համար։ Հիմա Նիկոյին կերիքի, ասենք, ինքը այդքան շատ բան չի անում։ Ես ամեն վայրկյան ինքը ինչ-որ բան անում է ինձ ձեռը։ Դրա համար չի երիքում։ Դա ու պրիտոմ, գիտեմ, ահագին դիմաց ալիս եւ 2-3 տարի։ Ինքը ոնց որ թազա է։ Էդ ինչ է, դե 15 Pro Max չէ, այդ ինք։ 15 Pro Max, հա։ 250 քանի գիգ։ Էսի 500 քանի գիգ է։ Բայց ավելի թեթև է այս թազին։ Հին ավելի ծանր է։ Ես ինչ ես մոգոն եմ մայրի եւ որդի։ Ես շատ գիտեմ Վարդանը բան ցույց տվեց, մամա կսարքես։ Մածուն ա, քամած մածուն ա, ֆստուշկայի յուղ ա, հա, ոնց են ասում։ Ինգրեդիենտներս դե։ Հա, ինգրեդիենտները։ Էսի մեղր է։ Մեղր է, էդի մեղր է, էսի ֆստուշկայի յուղ են ասում, ֆիստիկով Յուղ։ Հա, յուղ։ Կարագ է միշտ։ Կարագ ավելի ճիշտ, հա։ Էսի։ Էսի, էս Էդ էլ է։ էլ ա, էդ էլ ուրիշ բան ա, երկու հատ էլ գնաց բերեց։ Հիմա հələ սպասի տենամ։ Պիտի վրան էլ շոկոլադ լցնենք, դնենք սարը, էսի մի քիչ շատ է լավ կայտենա։ Եսի։ Պրոտեին ասում։ Ինքը գնաց ավտոն տանի ուրիշ տեղ, մտա իմ ավտոյի ետևը կայացնի։ Վառոդների դեմն էի կայնի։ Ուրիշների։ Նիկը մի հատ իմ հեռախոսի թոքերը տվեց ձեռը, սաղ դատարկեց, սարքեց իր համար հեռախոս։ Քո նխի է շոկոլադը, Նիկ ջան։ Ո՞րը։ Էսի։ Հա։ Ես չգիտեմ, մաման ասեց։ Դե, Всё։ Գույնը Լավ բաներ լսես։ Ահա։ Գույնը սիրում եմ ես, ոնց matte black։ Խաղ-մաղ չես խաղում, չէ՞ դու հեռախոսով։ Խաղում եմ, երբ որ մետրոյի մեջ եմ։ Բայց ավելի շատ Instagram, YouTube եմ նայում։ Մի կրակ ասեմ, չես լսել, թե ինչ եմ անում։ Բարի առավոտ, հարազատ բարեկամներ ջան։ Ինչ ենք անում այսօր։ Այսօր ամսի 26-ն է, օրը կիրակի, լավ եղանակ, արդեն ես շոկում եմ։ Ստե որ մի տեղ նստում եմ, վիդեո եմ իզում եմ մոնտաժ անում, ցուրտ անում էլի։ Անշարժ վիճակում խնդիր է։ Հիմա հավաքրտվենք, ժամը 12:30 է, քայլելով գնանք Հովհաննես տուն, պատրաստ ես։ Այո։ Քայլելով գնանք Հովհաննես տուն, Սպոենցը տենանք, որովհետև էլ ժամանակ չենք ունենա, գնել ենք գործի, մինչև ամսի 29-ի երեկոյան, ու հետո թռնենք Գերմանիա։ Դե ինչ, շնորհակալություն գրանցվելու համար, գրանցվեք, որ միասին ճամփորդենք։ Գնանք Աթենքով Հովհաննես տուն։ Տենց շատ բան չեմ նկարի, եթե էլի եմ ասում, չրեզուչայինի բաներ լինի, կնկարեմ, եթե չէ, համառոտ կերպով կհասնենք Հովհաննես տուն։ Տենց մի քիչ ման կենտրոնով, համ քայլենք, համ էլ կհասնենք իրանց տուն։ Դե գնացինք միասին։ Չեմ մրսի։ Տաք է։ Ես կարճացել եմ, բայց սպորտիկին վրես։ Ժամը 3-ն է, իրիկունը։ Ինչ ես խոսում։ Այ ժամը։ Այ երկուսն է։ Ժամը մի բան է։ Հա, այս ժամն էլ հետ չեմ տվել։ Հա, ես հետ առաջ չեմ արել, բռնի ես մի հատ դզեմ։ Երկուսն է։ Ժամը է։ Դզեմ։ Հələ սպասի, տեսնեմ։ Հա, երկուսն է, ճիշտ է։ Դե գնացինք։ Վաղ վրասոտը սկսվեց։ Մինչև Հովհաննես տուն 7 ու քանի, 7 կիլոմետր քանի հարյուր մետր։ Այո։ Ու այդքան էլ հետ։ Հետ գալ։ Փակես ան, ան փակի։